Այստեղ ներկայացնում եմ Moonq գինիները, գործանը, որը հիմնադրել եմ 21 թվականից, չնայած բոլորը գիտեն, որ ինքս հոբիով մոտ 18 տարուց ավելա գինի եմ տունը պատրաստել, եւ այդ հին ձևով պատրաստում եմ, եւ ասեմ, որ շատ յուրահատուկ մուտք է եղել հայկական շուկա, քանի որ ներնենի տեսակից է, որը համարյա թե վերացման եզրին էր հասել, հուսամ որ նաև կվերականգնենք այդ նոր համը հայկական գինիների մեջ ներդրելով, եւ մյուս տեսականին, որ ունենք, դա Moonq-ի, այդպես ասած, իր բովանդակային իմաստի խնդիրն է, որտեղ ընտրել ենք, որ յուրահատուկ բլենդ պետք է պատրաստենք Հայաստանի կամ Հայաստանի Հանրապետության տարածքում, ամենահայտնի սորտից, Արենից, Արցախի ամենահայտնի սորտից, խնդողնից եւ Նռնենի հետ միասին այդ երեք խաղողների բլենդն է, որը իր յուրահատկությունն է ունի, այսօր երկու նոր համով շուկա ենք մտել, ինքը փոքրաթիվ արտադրություն է, ամբողջովին ձեռքի աշխատանք է, իմ այդպես ասած եւ հոգին եւ սիրտի եւ սերն է մեջը դրված, ուզում եմ որ նաեւ կարողանանք աշխարհում դուրս գալ եւ մեր հայկական նոր մեկ այլ սորտ ներկայացնելու, ոնց Նռնենին իր զարգացման իմաստով։ Իսկ այս միջոցառումը իմ համար այլ հնարավորություն է, որ փոքրատիվ այն շուկայական բանը, որոնք ռեստորաններից հնարավոր է դուրս գալ, նաև ներկայացնել այս ռեստորանային ցանցերին, որ կարողանան մարդիկ համտեսեն եւ ուսամ կսիրեն։ Նռնենին ունի իր յուրահատկությունը, եթե խոհարարները իմանան, որ այդ տեսակի գինի կա իրանց մոտ, բնականաբար կպատրաստեն այն տեսակի ճաշատեսակներ, որոնք ավելի հարմարացված կլինեն, հա, հենց այդ բանով, եւ դրանով համագործակցությունը ավելի կընդլայնվի։ Այս համագործակցությունը ցտում է կնպաստի զարգացմանը, ինչը որ միայն ողջ ունելի է, չկան online-ի, չկան կարողանանք մենք այդ ուղիները համագործակցության գտնենք, այնքան բնականաբար կունենանք ապագայում ավելի յուրահատուկ տեսակ ոչ միայն անվանում ապրանքը ներկայացնելու, այլ նաև մեր խոհանոցները, մեր ռեստորանները կարող են իրենց միացնության գաղափարը բերեն եւ ներկայացնեն մեր տուրիստերին, ինչով կզարգացնեն նաեւ կամ ցանկացած սպառողի, որը կանլանի բիզնեսի հնարավորությունները։